34 ամյա Անահիտ Կարապետյանն իր 3 անչափահաս երեխաների հետ կյանքը շարունակում է հանրակացարանային կիսական սենյակում։ Ամուսնու մահվանից և 3-րդ զավակի լույս աշխարհ գալուց հետո Անահիտը ամուսնու հայրական տանից հեռանալու որոշում կայացրեց։ Անահիտի ներկայիս խնդիրների, ամուսնու մահվան պատճառների, երեխաների խնամքի և կիսականդ կացարանի մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում, թեքված հորիզոնականում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ծանոթացել եմ Գյումրիում, աշխատում էինք այդ թղթերի կահադուկը, կոշ թուղթը կարդատերեն ծալենգը, տես տեղ ծանոթացանք, 4 ամիս շվեցինք, դե անց հետո ես սիարվեցինք, նել սիարվեց, սենք մերոնք մի քիչ դեմ էին, սենք լշու դեր, սավ մի քիչ բանը կումար հավակես, կոնե կարողանաս, սովորես։ Քանի տարեկան էիք? 23. Չէիք սովորել որևէ տեղ, որևէ մասնագիտություն չունեիք։ Սովորել եմ 10-րդ գիշերօթիկ դպրոցում, հետո… Ինչու է գիշերօթիկում սովորել։ Են հին ժամանակներում շատ դժվար եղել մեզ, տնից տուն ենք տեղափոխվել, դրանից հետո… Այսինքն սոցիալական պայմաններն են եղել, ոչ թե ձեր ունակությունները, կարողությունները։ Հա, ասենք պայմաններ չի եղել, հայրս աշխատել է կաշկա էր քշում, դրանից հետո ինքը ուներ առողջական խնդիրներ սրտի հետ կապված։ Դուք միակ երեխան էիք տանը։ Չէ, եղբայրը ունեմ։ Նայել էր ձեզ ես գիշերօթիկում։ Հա, գիշերօթիկ ենք երկուսով գնաց եկել։ Լավ, ուսում չստացաք, ձեր ծնողները դեմ էին, որ դուք ամուսնու։ Ուսումը երկրպետի քոլեջի հանրակացարան կարի բաժին եմ ավարտել։ Ձեր ծնողները ինչի էին դեմ, ծանոթացել էին տղային էին դեմ, թե ձեր պարզապես 23-ում ամուսնանալուն էին դեմ։ 23-ում ամուսնանալուն էին դեմ, դե շու դեր քես ամուսնանալ, ուսումը չարունակելու համար, այն ուսում չարունակելու համար գումար էր պետք, որ ասենք կարողանայի բաններ։ Եվ ընտանիքում հույս ունեին, որ դուք եք աշխատելու այդ գումարը, որը ներդնելու եք ձեր ուսման մեջ։ Հա, ասենք, սա կարող ես աշխատել, գումար հետ գցել, որ կարողանաս քո ուսումը չարնել, որ հնարավորություն չենք ունեցել։ Մեր հետ զրույցում ձեր սկեսուրը խոսեց սկզբից ամեն այս պատմության, թե ինչպես է ձեր միությունը… Հա, ասենք, աշխատավայրում է ծանոթացել։ Շատ լավ, լսեք տիկին Սիրանուշ Սահակյանին։ Աշխատանքի վայրում են արտիստը, սիրահարվել են, ամուսնացել են, ես էլ գնացել բերել եմ։ Իրանք իրար հետ չծել են, հետո եկավ ասես տղաս, որ միատ աղջիկ են տեսել, սիրուն աղջիկ է, ամուսինը ստեղ չէր, են էստեղ է ստեղ չէր, ես էլ որ հիմացա արդենի ձևի բաներ, ասեցի ավել լավա գնանք ուզենք սիրուն աղջիկ է։ Ցանկեցի իրան, ասեցի համաձայն, ես որ փախնիս կաս, հա, միան հրավիրեցի եկան մեր տուն, ասեցի համաձայն, ես որ քիվորին առնիս, եթե կսիրեքի արծա, հա, ամուսինը ստեղ չէր, որ գնայի ձեր կխնդրեի, համել Յանից մեծ աղբեր ուներ ինքը, հլը ես հեչ բան չէի, որ ինքը ամուսնության առաջարկում են արտեղես, քանի որ Յանից մեծ աղբեր կար տենը։ Մեզի հարց են կերես, շատ խելոք աղջիկ է, հեր շատ, ու ես դարից շատ հեռու, ինքը շատ խերճ, շատ թրթված, առհասարակ Յանց ընտանիքն էլ է ձևի խերճ։ Տան հարց է, խոնարհվող, խելոք, շնորհքով, գործին, ոչ մի բանի չես խառնվի, ոչ մի բան, ոչ ասենք կռի, ոչ տավի, ոչ մի բան։ Ինձ համար սարսափելի է հնչում, երբ որ մարդիկ մարդու մասին խոսելից արտահայտվում են այս կերպ, տպավորություն է, ոնց որ ապրանք են առել, ներեղություն եմ իհարկե խնդրում, բայց համեստ լսող թրջված, թրջված մարդը որն է, թրջված մարդը ինձ թվում է միայն լոգանքից դուրս է կողնը և անձրևի տակ մնացածը,
թրջված մարդը ո՞րն է։ Բայց եթե այդ կին արդեն այն չափորոշիչներն ու չափանիչներն ուներ, որ եթե ամուսին այստեղ չէր, ինքը չէր կարող գնալ աղջկա ձեռքը խնդրել, արդեն մնա։ Եվ ավելի վատ, մեծ տղա կար արժե։ Մեծ տղա էլ կար դիմաց, այսինքն հələ տեսեք մենք ո՞ր նախնադարում ենք ապրում։ Այս միությունը նաև անդրադարձավ ձեր մայրիկը, Անահիտ, տիկին Վարվարե Կարապետյանը, եկեք լսենք տիկնոջը։ Ինքը կաշխատել ուտելով ձիվիլների թոկինգը, այդտեղ այդ մարդիկը սիրալվել է դոր վրա, սիրալվավ ու կեսուրը չտեն կողով էր, մի ամիտ պախավ։ Կեսուրը տանցերի դպրոցի մոտ է, տանցերի դպրոցի մոտ է, ինքը սիրի անայդ, մենք չէին տա, ինքը սիրի այդ մա, ենք գնայի դարձրկան չտեմ, որ դվանայդ շատ սիրուն արդիկեն, ինք նեկը դորոմ է, պես սիրուն տղա չեր էլի։ Կեսուրը համ բան է, այլ անայի դպրոցի մոտ է, քեզի բան բլեսիմ, այս արդիկս է, Միամիտ, չգնաց իանքեր, նսը տրած պաստրածի, հետո երկվարկոմ չկավ, հետո զանցվեց է, անայդ մեր տուն է պախիր է, ինչ, իսկ մեր ունք է ելանքը նաց ինկրիվ տավի, են է իսա, որ ես էտ տվուն սիրիմքը, տանք միլիցիայի կանչեցին, ինկը համաճանություն տվեց է, ես եմ, ես սիրիմքը, ես արիմ, երեխան ծամենիչ ես կանի, անապավով ինկը չեր աշխատի, մեր տարան գնաց ռուսաստան աշխատավ, ընդեղ դեպորտերեցի, նեկավ ստեղ, խմել գսը խերգը, խմելու էր կլող ուներ, դե ինկը ենքան խմել գիչապես ծուս, որ կարյաշի մեջ կգներ, չեր սեզում, բայց շատ էր խոսում էր լիյան վրա, աշկին պանես կերևային, այդպես պանես։ Հասոյն ամուսինը վնասակար սովորություններ է ունեցել, հա, խմելու հետ ծեր է ունեցել։ Հազարից մեկ։ Բայց սպիտակ տենդի մասին էր խոսում ձեր մայրիկը։ Սպիտակ տենդը հազարից մեկ ալկոհոլ օգտագործելու արդյունքում ձեռք չեն բերում։ Չէ, ինքս ենք խմիչքը կարողա մի քիչ ավել է խոսած, բայց չէ, այդպես չէ։ Իսկ ծխելու հետ կապած ինչի նկատի ուներ։ Ասենք պապիրոզը։ Հայսքի եթե պապիրոզ են ծխում, դա կարծում եմ այդքան էլ ասելու բան չէ, էլի, եթե մենակ թմրանյութ չի օգտագործում։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Ինչպես է նա որոշել կյանքին հրաժեշտ տալ, վերջ տալ։ Ոստիկանությունը ասեց, որ այդտեղ խմիշկեղեն է թրածեղը, խմիշկեր, երկու շիշ։ Ես հիվանդանոց եմ եղել գնալուց, տունն է ինքը եկե, ասեցինք Գևոր ուր պետք է երթա, սա քեշ մտա։ Տուն ասելով ի՞նչ նկատի ունեիք, ուր եկա։ Կիսուրիս տունն է, Կիսուրիս տունը նստած ենք եղե, ես ենք հիվանդանոցում կանչել էին Արյան համար, որ երրորդ երեխայի ժամանակ արում դիտա։ Գնացի ինքը նստած էր, Գևոր քնիցել է, նստած էր, սա ինչ աննայդ ուր բդեշտաս, ծի բդեշտամ արուն տալու ուր բդեշտաս, սավ հեջ, սավ մետ տեղմ կա, էշտամ է դո կուկամ, սծի եսօր կամ դու տունը կեղնի, սավ հա, սավ ես տունը կեղնի, մդորձ է դո։ Ինչպես իմացակ, որ նման կայլի է դիմել։ Հիվանդանուցից դուս կալուց, բատ է ես ընսկում, կնացի մայրիկ ես տուն։ Ձի քիչմ բաներնի, թե ես վադանում եմ արյուն վերցնելուց, գնացի զանգեց, թե դեպքը տեղի ունեցել Արապի գյուղի ծառի տակ։ Յա, մութ խնդիր կար, երբ որ ինքը ծառայության եղել, այդ ժամանակ խպել էին ընկերոջը, յա մեջ վախ կար, կամ վախը մեջ, կամ ինչ կադարվավ յա հետ, էդի կարծեմ մութ մնաց ժանգելային, ես աշխատանքի վայրում էի, ասեց մամա, մի 5 անգամ յա հետևի ժանգելային, մամ, ինչ կենես, մամա, սի ոչ մի բան, Կեր ջան, անընդհատ ինչ-որ սպես նեղանջեր էլի, վերջ անգամ է զանգեց, ասեց մամա, շատ ներող կլինես ինձ, Սարճանքս ինչ որ սխալ եմ գործի, ինչ որ երել եմ ներող կեղնիս, մամա ճանցի, Գևոր կեց այդ ինչ է ձևիկը խոսասնձի հետ, ու ասեց մամ, արև ճաբս ես գերեզմանություն եմ, տադիգի ու պաբիգի գերեզմանություն եմ, արև ճաբս տարեք ու հերախոսն անջադել է ու վերջ, ես նյուրոպին զանգեցի հորը, ասի շուտ երակ Գևոր կզանգեց ես ձևի բան ասեց, Ամուսինս միջև քաղաքից հասել էր գյուղի գերեզմանոցը արդեն հուշեր եղել։ Ծառ կա,
յոլկա ծառներ էին մեծ։ Այդ յոլկա ծառից կանգնած վիճակով ինքը կախել էր ու ասեմ, որ ինքը արաղ էր տարել իր հետ, այդ ուրա արաղ էր խմել, ինքես բուտուլկա ու այդ ռիսկին գնացել էր։ Կեվորկի 40 կտվեցինք, դեղից հետո ասեցինք, որ մամաս յանց մոտ է ուրդիղ, որ կաբրինը դեղ աստներից է, դե մամաս ընդեղ ես գնամը դեղ մի սինագն բերցնեմ, կարող է դեղից տուն ստանամ։ Սեցի անայճան, դու չես գրնայիր երեխա պայես, նինք համաձայն չինք, դե որ ամուսին է չկա, ես չկրացա էլ յան պահի։ Ինքը տեմամ, ես գուզեմ եստամ առանձին ապրեմ, ինչ որ հնարավոր ես, ինչ որ կարողացել եմ, օգնել եմ, գնացել է իրամամայի սիտի, որ իրամամայի քո բդի գնացող իստա, իշկան կարամ, կկակամ, կոգնեմ, իշկան որ հնարավոր է, բարդադի ժամենք ծնունդ է համեն, իմ տունս ինչ որ մի բան, ես առանձյանց հացի սեղան չեմ նստի, դիկ սուտ կլինի։ Ճիշտ է, ինչ որ բանով օգնել եմ, թե ուտելիքով, թե հագուստով, թե մեկ-մեկ փողով, հիմիկ պատմությամբ ես չեմ աշխատում, բայց ինչ էլ որ եղել է, կրացել եմ, եկել եմ, օգնել եմ, մենք պարտական ենք, որովհետև մեր երեխեքն են, մենք հիահետ կապերի մեջ ենք, ամեն մի խնդիրը առանց ինչ չի վերջանա, թե իրա հետ ինչ կատարվավ, ինք ես դիմանամ, իրա տան մեջ ինչ եղավ, իրան կնձիկը հարցնեն, թե իրա մաման, թե իրանք շատ չնոր կոխելոք մարդիկ են։ Այսինքն նրանք ձեր որոշումների մեջ դեռ դերակատարություն ունեն։ Հա, ասենք սկսե ինչ կենես, սկսեմ ես կենեմ, սկսե ինչ կենեն երեխեքը, սկսեմ դուսը խաղանգը զանգե, հետաքրքրվի գը։ Բայց դուք քիչ առաջ ներկայացնում էիք, որ վիրավորված լինելով եք այդ տանից դուրս եկել։ Հա, ամեն ինչին խոսային գսեն, էսպես դիր, սիգնդեղ դիր, բայց ինչ որ գումարի համար օգնել եղե, դիքսուրը ես եմ օգնել։ Օգնության մասով ինչն էր չափազանցնում, խոսքի մեջ անընդհատ հետքում էի։ Սենք ինքը գումարով չի օգնել, սենք քանի շապատ առաջ ես եմ իրան գումարով, բանը, իրանց գումարով օգնել, 10,000 էր խնդրել, ես էլ 10,000 թոշակից հանել, տվել եմ իրանց, սենք սնունտեղեն չի եղե օգնել են։ Ես տարդակ գնա, տարդակ չեմ գնա, առիտից առիտ նվերներով, բանով գնացել եմ։ Ես հուսով եմ, որ բոլորը, ովքեր այս պատմության մեջ կարող են եղանակ և ապագա փոխել, չեն զլանա և դա կանեն։ Սկսած ձեզանից, սիրելի հեռուստադիտող։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությունը։